Սա այն գետառն է, որ ու մի ժամանակ հնարավոր էր անգամ լողալ, սակայն այժմ նա վերածվել է մի մեծ աղբավայրի։ Հեղինակային իրավունքները տեղի բնակիչներին է։ Այսօր արդեն Երևանի քաղաքապետարանի ջանքերով փորձվում է գետառը բերել իր երբեմնի տեսքին։ Մենք արդեն բազմիցս անդրադարձել ենք Մայրաքաղաքի տարբեր հատվածներով անցնող գետառի աղտոտվածությանը ու ցանկացած վայրում ականատես եղել միևնույն պատկերի։ Տարածքի բնակիչների ու առհասարակ բոլորի համար գետառը վաղուց կորցրել է իր նշանակությունը։ Ստեղծվածի համար մեղավորներ փնտրելու հարկ չկա։ Խնդիրը միանգամայն պարզ է. Ինչու երկու քայլ ավել գնալ, եթե կարելի է աղբն անմիջապես գետը նետել։ Ես գետառի հենց անմիջապես կողքն եմ ապրում, ինձ շատ հարմար է դուրս գամ ու շպրտեմ։ Ես կպապանեմ, մեքենան գնում գալիս է, դնում տանում է, միտեղ քաղաքում աղբարքի մոտ դնում է, բայց բոլորը կանեն այդ, ենթարկվեն այդ կարգու կանոնին։ Մեկ այլ խնդիր էլ կա։ Կենտրոն վարչական շրջանում բնակիչներն իրենց առարկն արդարացնում են աղբարկղերի բացակայությամբ, սակայն միևնույն ժամանակ բոլորն էլ հրաժարվում են աղբարկը տեղադրել իրենց տան դիմաց։ Դրա համար մենք անցել ենք հին մեթոդի զանգային տարբերակով, կպայմանավորվենք ժամկետ, ժամանակ, ինչ-որ հատված, ժամանակահատված, այդ ժամերին մեքենան կգա զանգային տարբերակով, իրենց մոտ հավաքված աղբը կլցնեն մեքենան։ Այժմ բուրըն կերպով ընթանում է կենտրոն վարչական շրջանով անցնող գետառի հունի մաքրման աշխատանքները։ Աղբն այստեղ այնքան էր կուտակվել, որ անգամ կանգնեցրել էր գետի ընթացքը։ Արդեն իսկ մաքրվող 300 մետր տարածքից տեղափոխվել է մոտ 400 խորանարդ մետր աղբ։ Մետրից ավել, մետր ու կես տիղմ էր գոյացել և աղբ և ամեն ինչ մեջ կար։ Պատկերացրեք շոգ եղանակներ, ինչքան այդ մոծակներ և այլ խնդիրներ է առաջանում։ Կարծում եմ, որ սա առաջի հերթին պետք է բնակիչները շահագրգռված լինեն, որ մաքուր պահեն տարածքը։ Վերջին մի քանի տարիների ընթացքում գետառն այսպիսի տեսք չէր ունեցել, այն լիովին մաքուր է, մնում է միայն պահպանել քաղաքակրթության կանոնները և այն չախտոտել։